E, hai ժողովուրդ, առաջիկայում դու պետք է մոբիլիզացվես եւ դիմակայես ու հաղթահարես այն համատարած ճգնաժամը, որ տիրում է կամ պատել է մեր հայրենիքին, եւ ես հիշեցի, որ ուղիղ 2 տարի առաջ այս ամիսներին մեր խմբակցության կողմից ես ելույթ ունեցա եւ մեր խմբակցությունը դեմ քվեարկեց քաղաքական մեծամասնության հնգամիա Ասենք կառավարության հնգամյա ծրագրին։ Այսօր արդեն ցավոք պետք է մենք արձանագրենք, որ այն մտահոգությունները, որ մենք արտահայտել ենք այդ փուլում, լիովին եւ մի բան էլ մի քանի անգամ ավել ի կատարենացել, որ անձամբ ես իհարկե չէի ել սպասում, որ կարող է այս տիպի մենք չնենք դեպի անդունդը։ Հիմա մասնավորեցնեմ խոսքս։ Հրճակվել էր այսպես կոչված ներառական տնտեսություն կառուցելու մասին։ Ուր է մնացել այդ ներառականությունը, եթե մարդիկ պրոֆեսիոնալ առումով, չգիտեմ, ներառականությունը շփոթում են, ասենք, սպառողական տնտեսության հետ։ Ցավոք մենք կառուցեցինք սպառողական տնտեսություն կամ գլորվեց դեպի սպառողական տնտեսություն, եւ դա ապացուցում է 18-20 թվականների երամյա բյուջեի կառուցվածքը, երբ որ ընթացիկ ծախսերը բյուջեի աճել են 260-70 միլիարդ դրամով, իսկ կապիտալ ծախսերը ընդամենը աճել են 60-70 միլիարդ դրամով։ Քրոնիկ թերակատարել բյուջեի ծախսերը, կապիտալ ծախսերը նշանակում է չստեղծել աշխատատեղեր եւ այլ եւ այլ եւ այլն, դա նշանակում է, որ տնտեսական քաղաքականությունը ի վերուս սխալ է մշակված, ի վերուս մշակված է պրոֆեսիոնալ ծածր մակարդակով, որովհետեւ չնայած դա իմ գործը չի, ես արձանագրում եմ, որ քաղաքական մեծամասնությունը այստեղ նստած պատգամավորները պատվիրակել են իրենց կոմպետենցիան, իրենց լիազորությունը 2-3 մարդու կառավարությունում, որոնք միգուցե միտումնավոր, միգուցե ոչ միտումնավոր քաղաքական մեծամասնությանը տարել են մի ուղղությամբ, որը բերել է անդունդի։ Եվ սա կովիդի եւ պատերազմի հետ կճունի։ Միջև էլ արդեն մենք բազմիցս այս դահլիճում արձանագրել ենք, որ տնտեսական հեղափոխություն իրականացնող երկրում ներդրումներ գոյություն չունեն, հակառակը հոսում են դուրս։ Այսինքն սա փաստ ինչքան կարելի է դիմադրել կամ դիմակայել այս իրողություններին։ Հիմա մենք նայում ենք առաջ, կարծում եմ, որ մեր ժողովուրդը իմաստություն կունենա, ես չեմ ուզում շատ մանրամասներ ասեմ, եւ աչիկա ընտրություններում իր ձայնը հստակ կտա եւ կարձականքի, որտեւ այդպեսի բան չի լինում։ Շատ-շատ տարօրինակ կլինի, որ պարտված բոլոր բնակավարներում ձախողած քաղաքական մեծամասնությունը նորից հանկարծ փորձ անի վերարտադրվի։ Սա նոնսենս է, սենց բան աշխարհի պատմությունում չի եղել։ Ինքը պետք է գնա անդիմություն լավագույն դեպքում։ Եվ երկրորդ, այսօր ես ուզում եմ ուղղակի մի դրվագի մասին խոսեմ, մենք մտածում ենք այն վարկերի մասին, կլինի սպառողական, գյուղացիական, որ պետք է ազատագրել մեր ժողովրդին։ Նորից եմ կրկնում, ազատագրել ժողովրդին այն վարկերից, որոնց տակ ինքը կկած է, եւ պետք է պետությունը կարողանա իր պետական կարգավորման գործառույթը լիովին պրոֆեսիոնալ ձևով կատարի, դրա համար պետք է մշակել նոր տնտեսական քաղաքականություն, այլ ոչ թե տուրք տալ սին կեղծ տնտեսական հեղափոխություն իրականացնելու խնդրին, որտեղ մարդիկ տնտեսական հեղափոխությունը ըստ էության նույնացրել էին ՀԴՄ կտրոններ խփելու հետ։ Թերևս այսքանը կապրենք, կտեսնենք, նորից եմ կրկնում, է հայ ժողովուրդ, դու պետք է մոբիլիզացնես քո ներուժը եւ առաջիկա ընտրություններին ուժեղ հակահարված տաս երկիրը փլուզողներին։